Փետրվարին ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատար Ռուստամ Մուրադովի անձնական հսկողությամբ Բաքվին է փոխանցվել 1 գերի, Երևանը վերադարձել 5 գերի, այս մասին տեղեկացնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Արցախում այսօրվանից մեկնարկել է ռազմական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած անձանց 500 000 դրամ օժանդակություն տալու համար դիմումների ընդունումը օնլայն եղանակով, հայտնում է աշխատանքի, սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարությունը։ Աջակցությունը տրվում է վիրավորում ստացած և այդ պատճառով բժշկական հաստատություններում բուժվող անձանց, ովքեր չունեն կամ չեն ունենա հաշմանդամության առաջին կամ երկրորդ խումբ։ Անվտանգության նկատառումներից ելնելով Արցախ այցելել ցանկացող օտարերկրյա պետությունների քաղաքացիները նախապես պետք է դիմեն Արցախի ԱԳՆ-ը մուտքի թույլտվություն ստանալու համար։ Մուտքի թույլտվությունը կտրամադրվի 3-4 աշխատանքային օրերի ընթացքում։ Դիմումների վերաբերյալ տեղեկատվությունը փոխանցվում է նաև Ռուսաստանի խաղաղապահ ուժերին, հաշվի առնելով անվտանգության նկատառումները, հայտնում են Արցախի արտաքին գործերի նախարարությունից։ Փետրվարի 10-ից Հայաստանում Ռուսաստանի դեսպանության հյուպատոսական բաժինը վերսկսում է փաստաթղթերի ընդունումը և Ռուսաստան մուտքի վիզաների տրամադրումը օտարերկրյա քաղաքացիներին, այս մասին տեղեկանում են Հայաստանում Ռուսաստանի դեսպանության Facebook-յան էջից։ Բաքու Թբիլիսի կարս երկաթուղով արտահանում իրականացնող առաջին գնացք հունվարի 29-ին Թուրքիայի մայրաքաղաք Անկարայից ճանապարհ է ընկել Ռուսաստան, հաղորդում է Էրմենի հաբերը։ Վերնափոխադրող գնացքը արդեն հասել է Մերձմոսկովյան Կալուգա մարզի տարածք։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփի իմպիչմենտի պատմական երկրորդ դատավարությունը մեկնարկել է ԱՄՆ Սենատում։ Թրամփին մեղադրում են 1 ամիս առաջ անկարգություններ հրահրելու մեջ, հաղորդում է Ամերիկայի Ձայնը։ Թրամփի դեմ մեղադրանքը հաստատելու համար անհրաժեշտ է ձայների 2/3-ը, ինչը նշանակում է, որ 17 հանրապետական սենատորներ պետք է քվեարկեն ընդդեմ Թրամփի, ինչը քիչ հավանական է։